քեզանից շնորհակալ եմ ըլնում հորս սարև էս քանի հատ փագեց։ Բարև բոլորին ժողովուրդ ջան, դուք Զուտ Արմալիքում եք, իսկ մենք այսօր The Dog House Megaways-ում ենք, շատ հայտնի խաղ, ձեր բոլորի կողմից շատ սիրված, ու կոմենտներում էլ էի գրել, որ այս խաղն էլ, այս խաղն էի գրել, մեկ էլ Sugar Rush-ը հիշում եմ, ու մի խոսքով այսօր էս կխաղանք, Sugar Rush-ն կթողանք մյուս վիդեոներին։ Դեպը համարյա 500 000 դրամ, դուք էլ չեք մոռանում լայքերը դնեք, բաժանորդագրվեք էջին, մանավանդ որ տենց կմասնակցեք կոնկուրսին, կստացի ամենաառաջի վիդեոյի հաղթողը, արդեն ոնց մեկ ինձ գրել է, ստացել է 20 000 դրամը, իսկ անցած վիդեոյի հաղթողին դուք հենց հիմա տեսնում եք ժողովուրդ ջան ձեր էկրաններին, ռանդոմ կայքով ենք ընտրել, ախպերս եթե նայում ես այս վիդեոն, էլի ինձ գրի իմ Telegram-ի լիչնի նամակներով, Telegram-ի լիչնի պրոֆիլը թողել եմ պիսանիայում։ Ժողովուրդ ջան, նույն կոնկուրսը անում ենք այս վիդեոում իհարկե, մանավանդ որ մենք արդեն այս մեր փոքր ընտանիքով 100 հոգի ենք հասել, 100-ից ավել բաժանորդ արդեն ունենք։ Ձեզանից շատ-շատ շնորհակալ եմ, ու քանի որ բաժանորդները շատ արագ են բարձրանում, ուզում եմ ձեզ ասեմ, թեթև նամյոկ անեմ, որ 1000 բաժանորդին ըլնելու է շատ ավելի մեծ կոնկուրս, քան այս 20 հազարանոց մեր մրցույթները։ Որ մի խոսքով, եթե ուզում եք մասնակցեք այսօրվա մրցույթին էլ, 20 000 դրամի, լայքում եք այս վիդեոն, բաժանորդագրվում եք իմ YouTube-ի էջին, անպայման իմ Telegram-ի էջին էլ, որի հղումը կա այս վիդեոյի կոմենտներում, ու նաև սենց մեծ շրիֆտով տենում եք էլի ձեր էկրանների, շնիկ վուտարն գրեք Telegram-ում կգտնեք։ Դրանից հետո էլ ուղղակի կոմենտ եք գրում, որ մասնակցում։ Հա, մեկ էլ կայքը ժողովուրդ, որտեղ կան լիքը բոնուսներ ձեր համար, ու որտեղ չկա տենց պասպորտով, մասպորտով վերիֆիկացիա, որ էլի չհարցնեք կոմենտներում, ասեմ, որ նույնպես կա իմ Telegram-յան ալիքում իրա բոնուսներով հանդերձ։ Մենք գնացինք ժողովուրդ, քանի որ բալանսը 470 000 է, եկեք մի հատ հենց ուղիղ 70-ով առնենք, որ մեր բալանսը կլորանա ու արդեն նայենք, տենանք ինչա, օրը լավ, հիմա նայ 4 սկատեր ես տալու, հորս արել ավելի թանկով կառնեի, 12 սպին 7-ի փոխարեն ժողովուրդ։ Հենց 80% ժամանակներում, եթե 4 սկատեր է տալիս, ահա որ լավն էս փող է տալիս։ Այդ իմ փորձից եմ ձեզ ասում։ Հուսանք այս անգամ էլ, անցած վիդեոում Օլիմպուսում բեսամբ ուժեղ բաներ բռնեցինք ու հուսանք այս անգամ էլ The Dog House-ն էլ մեզ հուսախաբ չի անի ու մի հատ նորմալ բան էլ ստեպ մենք այսօր կունենանք։ Բայց չէ, ոնց որ 12 սպինով вообще կապ չուներ ու նենց չի տենց բեսամբ փող է տալի, դավայ դե X-երը D։ Կամ լավ, X-երը պայի, որ մի քիչ ավելի թանկանոց բոնուսներս առնեմ, այն ժամանակ գոնե խաղաց դնես։ Դավայ, դավայ, Ազիզ ջան։ Էս վիլդերը ժողովուրդ, իմ որ ամենաչսիրածս բանն է այս խաղի։ Լուչը вообще չդնի, քան X-ի տեղը վիլդ դնի, սենց ասեմ, այդ տիպի չեմ սիրում էս վիլդը։ Թխի են вообще հորինել, էլի էս վիլդերը էս խաղում, X-երը են, որ պոլնի հերիք էր։ Օքեյ, 11 000 վերջի սպինով էլ ինչ ես արել, սուպեր կպավ վերջի սպինով, բայց քանի որ X-երը բեսան վատներ, փող չտվեց, 14 000 դրամ է տալիս բոնուսը, պրինցիպի օքեյ, առաջի բոնուսներ զուտ են, որ տաքանալու համար, հիմա եկեք 100 000-ով մի հատ վերցնենք, հուսանք սրանից կսկսվի արդեն այն ուժեղ բաները, դավայ, դավայ, The Dog House ջան, դրանք կարաս այսօր մեզ ուրախացնես, Օլիմպուսի չափ կամ դաժե մի քիչ էլ շատ։ Ժողովուրդ, ցելը բալանսը էլի 2x անելն է, եթե ավել կստացվի, բոմբ կլինի, եթե քիչ կստացվի, էլի մի խոսքով նորմալ կլինի, բայց մեր ամենաառաջի ցելը պրոստը այն, որ օկուպ անելն է, բալանսը չկորցնելն է, դրանից հետո արդեն ինչ ելնի, լինի, առավել մի հատ է չորրորդում դի էլի X-երը ուժեղ ձևի է, բեսամ շարել, բայց մի հատ է չորրորդում է դնում ու ինչ կպնում է ժողովուրդը փող է տալի։ Նորմալ արա դեմից կդնեիր էլի այդ սուպերներից, այդ ոչխար արա, այս կապուչներից մի հատիկ էլ զուտ դեմն է դնում, բոմբում էր ժողովուրդը, բայց լինիա ունենք մի հատ էլ սենց 65 000 էս է տալի, օկուպը կա։ Կարևորը օկուպը կա, բա որ չորրորդում դներ մի հատ էլ X-ի շարեր։ Вообще կգմփսներ։ Դե քանի որ օկուպ ենք, եկեք 130, 150 չկա ստեղ, ով գիտի, ժողովուրդ, նայ ստեղ, հորս արել, 136 ու 170 խի էլի խոսքի լոգիկան դրա որն է, չգիտեմ, բայց ամենայն դեպս 136-ով մի հատ առնենք, տենենք, ինչ կարանք вообще ստանանք այս ամեն ինչից։ Հիմա զուտ են, որ նենց չի այդ 160 000-ով որ տվեց, բեսամ թույն բան ա տվել, զուտ մեր բալանսն ա հետ բերել։ Դրա համար այս մեկը մենք սպասում ենք արդեն մի հատ նորմալ բան։ 3x ունենք մի հատ պրինցիպի վատ տեղ չի դրել, ստեղ էլ փագեց, դե հիմա մի հատիկ հինգերորդում կամ առաջինում դի, ու էլ ավել բան չեմ ուզում ախպեր։ Օքեյ, նայ, նայ, եթե սենց ա փագում, եթե մի հատ էլ հինգերորդում դնի, вообще այլ է բոմբելու, սենց ամեն բան չի, որ կարա կպնի իրար։ Դավայ, հինգերորդում արա սպին չմնաց, մի հատիկ զուտ հինգերորդում դի ու всё։ Լավ, այ նագլի են, որ արա, լավ, բոնուսի փողն ան տվել մի պուճուր ավելով, խոսքի իմաստը որն ա դրա էլի։ Մի հատ էլ հինգում փագեր, էլի կարող ա նորմալ փող տանք։ Լավ, շատ արագ էս վիդեոն պրծնի, բայց 170 000-ով եմ առնում, ժողովուրդ, չգիտեմ, այն որ ինձ թվում է, եթե սենց բոլիմենի գոնե, օխ, լավն է, հինգերորդում էլ ա դրել, էս ինչ վեր ընկավ արա։ 35 700, դավայ, ախպոր պես, դե հիմա չորրորդում դի, էս մեկը կարա բոմբի բեսամ ձև, ժողովուրդ։ Մի հատիկ չորրորդում X ես դնում ու սաղ լավ ա ալնում, ես է քեզանից շնորհակալ եմ ըլնում, հորս սարև էս քանի հատ փագեց։ Լավն է, всё, հիմա նայեք, այն որ 190,000 ես, հիմա նայեք, 4 սպին մնացել է, 4 սպինն էլ ինչ էլ կպավ փող ա տալու ախպեր։ Ինչ էլ կպավ, այս խոսքի ամենահավվայ բանն էր, որ կարող կպներ 108,000 դրամ փող ա տվել։ Պատկերացրեք, որ շուն կպնի ինչ կանի, էս էլ էր հավայոտ։ Давай, հիմա շուն կպի զուտ։ Մի հատիկ, մի հատիկ ինչա, օքեյ, բայց այդ շունը կպավ, կպավ, օքեյ, լավ։ Բա որ էս կապույտ շներից դնի ինչ կանի, արա, դիշ, չէ, ուզում էր ուժեղ կոմպենտ աներ, բայց չէ, բայց ամենային դեպքում ժողովուրդ։ Ես խնդրում եմ ձեր ուշադրությունը մի հատ արագ դարձնեք իմ բալանսին, եկեք մի հատ բան անենք, որ բերի միլիոն, արդեն մեկ մրցել է, կատարել ենք, արդեն կարող ենք վիդեոն ավարտենք, всё, սաղիք հաջողություն, կհանդիպենք։ Լավ կատակ եմ անում այդ մեկը, բայց ամենային դեպը ժողովուրդ միլիոնն արդեն ունենք, մրցելից էլ մի քիչ ավել նույնիսկ փող ունենք, ու այդ պրոստը բոմբա։ Ես հիմա առաջարկում եմ ակուրատնի մի քիչ էլ խաղանք, տենանք էս էր իրա տալումը թե չէ, թե էլի բան կարա տա ու всё, հորս արև, սենց հեշտ վիդեո է, որ հորս արև, սենց հեշտ վիդեո 6 րոպե ինչ վիդեոն գնում է, բայց արդեն նայի, մենք որ մրցել է կատարել ենք ու բոմբ ենք կատարել։ Բայց հորս արև, որ չգիտեմ, գոնե 3 հատ շուն դեմից էլ փագեր, արդեն էլի вообще էր բոմբելու, խոսքի այդ բոնուսը տեսան պոտենցիալ ուներ ու էս էլ վատը չի, նայ քանի X-ա դրել։ Հիմա մնում է հորը սուպերները կպավ։ Լավն էր օփշի, ժողովուրդ, 76,000, բայց հիմա այդ նույնը որ կպներ, օրինակ ստեղ էլ X-էր դնելով, вообще բոմբ կլեր, դրա համար հիմա աշխատի ստեղ էլ X-էր դնես էլի։ 4-րդում, 5-րդում, թե չէ սենց մենակ էս 3 բանն ա խաղում։ Չէ, հա լավ, օքեյ, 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 բայց ամենայն դեպս լավ էր սկսվել, կարող ենք պրինցիպի մի նորմալ բան էլ ստեղից վերցնենք։ Օքեյ, լավ, եկեք մի հատ էլ առնենք, ոնց որ թե ուզում ա տպած լինի, չեմ ջոկում։ Եթե հասկանաք, որ արդեն չէ մինուս ա տանում, լուչը են որ ավարտենք, даже 900,000 բալանսը էլի լավ ա մեզ։ Նենց ա, էլի։ Կարևորը մեր ցելը կատարել ենք։ Ինձ դուր ա գալի, որ դեմից դու X-էր ես դնում լուրջ եմ ասում։ Այ, ընդամենը մի X-ով ու մի վիլդով ու նայ հորս արև ինչքան փող ա տալու, 368,000 դրամ։ Դուք պատկերացրեք, որ այս նույն բանը ուժեղ X-երով կպներ ինչ կարող աներ։ Սուպերն ա նայ կպնում։ Արա, բայց X-երն ա վատ էլի, ես ամեն ինչը խիչ ես նորմալ X-երով գոնե կպնում արա։ Բայց ջոկիկ են ինչ կպավ։ Հորս արև, այ թեկուզ այսքան X-երով մենակ լիներ, մենակ այսքան միլիոնից ավել փող էր տալու ժողովուրդ։ Մենակ որ ընդամենը մի հատիկ 2 X էլ ավելանար։ Տեսան ուժեղ էր իրականում։ Բայց ամենայն դեպքում ժողովուրդ էլի վատ չի հորս արել, նայ 436,000 ստեղ ու իտավո մենք էստեղ կասեմ, որ ինչքան բալանս ունենք, 1700-ով չեմ ուզում կտամ զուտ բալանսը տենալու համար, դրա համար եկեք իջեցնենք 1,300,000 դրամ ժողովուրդ։ Всё, մենք այն որ հիմա ունենք բեսամ ձևի ուժեղ հնարավորություն, որ ուղղակի էս 200,000-ին խաղանք ու միլիոնը դնենք լի վտախ։ Всё, էլ վախելու բան էլ չունենք, որ միլիոնը կարամ կորցնենք։ Ընդամենը մի հատ էլ 204-ով ենք առնում, ոնց է չլինի, եթե իրան լավ բայ մի 100,000 կտա, մի հատ էլ 200-ով կառնենք ու կպրծցնենք։ Այ այս մեկը վատ ա, որ դեմից վիլ դրեց, նշանակում է բոնուսը այն որ կոնկրետ էշություն ա լինել։ Այն որ թե կարող է խաղաս, լավ, եթե սենց ես անում, մի հատ էլ 4-րդում դի ու ես կհամոզվեմ, որ այս բոնուսը կարող է խաղա։ Չէ, 4-րդում չէ, 5-րդում։ Այս վիդեոն տնա շատ եմ խառնել այս 4-ը 5-րդի հետ, որտեվ շատ-շատ եմ խառնում տենց։ 5-րդում X, X, X արի։ Չէ, ոնց որ իմ ասածով էլ եղավ, հա, 100,000-ից ավել չի տալու։ Давай, չէ, լավ, всё։ 69,000-ից տեղ ա տալիս, ինչքան ունենք բալանս, կձգի, որ 170,000-անոց առնենք, բալանսն էլ չիջացնենք միլիոնից։ Կձգենք այդքան, չէ, չենք ձգի։ Չնայած եկեք առնենք, ոնց է չլինի, հիմա լավ, այդ ինչքան նագլի պետք է լինի, որ այնքան վատ տա, որ 10,000 դրամ չտա, ոսկի, ինձ թվում է հասկացաք ինչ եմ ուզում ասեմ, մի քիչ խառը ասացի, բայց ամենայն դեպս։ Давай։ Եթե այս մեկն էլ ա մի հատ նորմալ բան տալի, այն որ արժի պրոստը արդեն ավարտել վիդեոն, ոսկի չգիտեմ, մի 300,000 դրամ փող տա, вообще բոմբ կլինի։ Արա լավ, էշի մեկը, էս անտերի խի խոսքի, խի այդ երկրորդի վրա էլ այդ սուպերներից չդրեցիր։ Այն որ явնի միլիոնը փախավ է դեմներից էս ժողովուրդ։ Явնի միլիոնը փախավ։ Կարող է 10,000-ն չտաս, լոն լավ, всё, տվեց։ Ո՞ր բայց X-երը շատ լավն էր, ափսոս էր, խի հավայ դու տենց արեցիր, որ ասենք։ Ինչքան 57,000։ Օքեյ, օքեյ, լավ ժողովուրդ, եկեք ես մի հատ 50,000-ով առնեմ բոնուս, մինչև որ վիդեոն ավարտենք, թող բոնուսը գնա, ու ջոգում եք խոսքի մի հատ ուժեղ բան տալ այդ ընթացքում։ 50,000-անոց, 20 միլիոնից չենք։ Օրը միլիոնից իջանք, վախ։ Արա լավ, ես մաթեմից թուլ եմ ժողովուրդ, ոնց հասկանում եք, նորմալ է։ Օքեյ, լավ, 3000 ոնց է չլինի կտա։ Всё, ժողովուրդ, ինձ թվում է արդեն կարանք այս նոտային, օրո, բայց նոտային ավարտենք այս վիդեոն, ինձ թվում է գազան վիդեո ստացվեց, հենց սկզբից մենք մեր ցելը, ասենց ասած, կատարեցինք, նորմալ ռեզուլտատներ ունեցանք, մի խոսքով միլիոնն էլ են, որ արդեն հաստատ դաբիտ ենք արել էլ հիմա չկա, բայց պիկ վախտը հասել ենք 1,300,000, զուտ կարայինք այդ անեինք, բայց ամենայն դեպս շանս կար, որ ավելի ուժեղ բան մենք կարայինք այդ ամեն ինչից ստանանք ու մենք այդ շանսից օգտվեցինք, ինչի չէ։ 8100 էլ էս ա տալիս ու կարևորը մենք մեր բալանսում տենանք միլիոնը ստացված, մենք մեր ցելը կատարեցինք, պլյուս 500,000 դրամից ավել, պրոստը բոմբ ժողովուրդ ջան, լայքերը դնում ենք անպայման, բաժանորդագրվում ենք էջին, այդ ամեն ինչը չենք մոռանում անել։ Բոլորիդ ամենալավն ու բարին, կհանդիպենք մեր հաջորդ վիդեոներում։